նախագծի գործընկեր, Ամիդենտ, ստոմատոլոգիական և էսթետիկ կլինիկա։ Երջանիկ լինելու մեկ մասնիկն էլ առողջ լինելն է։ Ողջույն, եթերում Պրոմեթ հաղորդաշարն է։ Այսօրվա մեր հյուրն է բժիշկ ռևմատոլոգ Տաթևիկ Գրիգորյանը։ Ողջույն բժշկուհի։ Բարև ձեզ։ Լավ ենք։ Լավ, դուք ինչպես եք։ Լավ, շնորհակալ եմ։ Ինչ է իրենից ներկայացնում արթրոզը և արդյոք դա ժողովրդի մեջ տարածված նույն ինքը աղերի կուտակումն է։ Ասեմ, որ արթրոզը այժմ ժամանակակից բժշկության մեջ վերանվանվել է և այն կոչվում է օստեոարթրիտ, եթե մեր լսարանը մեզ լսում է, շատ հաճախ նրանք կարող են այս կամ այն հոլովակներում կամ հաղորդումներում օստեոարթրիտ տերմինի հետ առնչվել, դա նույն արթրոզն է։ Ինչու այն վերանվանվեց, որովհետև մենք առաջ գիտենք, որ արթրոզը հենց աճառների, այսպես ասած, մաշման պրոցես է, ամեն ինչ կապված է աճառի հետ։ Բայց պրակտիկան ցույց տվեց, որ սա ոչ միայն աճարի խնդիր է, այլ նաև կարող են այդ պրոցեսի մեջ ներգրավել հոդի բոլոր կոմպոնենտները, այսինքն հոդի շապիկը, ոսկորը, հարհոդային այդ կառուցվածքները, մկանները, ջլերը, և այն անվանեցին օստեոարթրիտ նաև մատնանշելու համար, որ այս խնդիր ժամանակ հաճախ երկրորդային կարող է առաջանալ հոդի բորբոքում։ Եվ շատ հաճախ հիվանդները այս անվանման հետ ունենում խնդիրներ, որտեղ նրանք մտապահում են վերջին արթրիտ բառը և ասում են, որ ինձ բժիշկը ախտորոշել է արթրիտ, բայց դա իրականում արթրոզն է։ Եվ ժողովրդը այո, միջև հիմա էլ հաճախ ասում է, մենք ունենք աղերի կուտակում, սակայն պետք է նշեմ, որ օրգանիզմում որևէ տեղ աղեր չեն կուտակվում։ Դա միֆ է։ Այսօր խոսելու ենք արթրոզի կամ նույն ինքը օստեոարթրիտի մասին։ Արդյոք այս խնդիրը վաղ թե ուշ բոլորից մոտ լինելու է։ Շատ լավ հարց է, որովհետև իսկապես նախկինում մենք կարծում էինք, որ արթրոզը վաղ թե ուշ սպառնալու է բոլորից, որտեղ այն ծերացման պրոցես, ինչպես մարդը ծերանում է, մեծանում է, կնճռոտվում է, մազերը սպիտակում են, այնպես էլ աճառը կամաց-կամաց մաշվում է։ Սակայն հետաքրքիր է նշել, որ այժմ այդ գաղափարը չի համապատասխանում, այսպես ասած, իրականությանը, և մենք հստակ գիտենք, որ բոլորը չէ, որ վաղ թե ուշ առնչվում են այս խնդրի հետ։ Այդ պատճառով երևի մենք հետագայում նաև կխոսենք, որ հնարավոր է արթրոզը այո կանխարգելել և չառնչվել նրա հետ կյանքի որևէ փուլում։ Շատ լավ։ Ովքեր են այս հիվանդության թիրախային բուժառուները և տարիքը, սեռը կապ ունի արդյոք այս հիվանդության պարագայում։ Այո, կապ ունի, որովհետև մենք գտնում ենք և տեսնում ենք պրակտիկ բժշկության մեջ, որ կանայք շատ ավելի հաճախ են առնչվում այս խնդրի հետ, ասեմ, որ ավելի շատ քիչ հիվանդություններից էր և մատաղոգյան, որտեղ ավելի շատ մենք գործ ունենք տարեց հիվանդների հետ, և ինչքան տարիքը մեծանում է հիվանդի, այնքան հանդիպման հաճախականությունը ավելի է բարձրանում, և ասեմ, որ արթրոզը շատ այսպես ուղիղ համատական կապ ունի, մանավանդ եթե մենք խոսում ենք ծնկահոդի արթրոզի մասին, քաշի, ավելորդային քաշի հետ, որովհետև մենք գիտենք, որ մեր ամբողջ օրգանիզմի ծանրությունը ընկնում է հենց ծնկների վրա, և եթե մենք նայում ենք այսպես մարդկանց գերակշռող մասը, որոնք ունեն ավելորդ քաշ, նրանք բախվում են այս խնդրի առաջ։ Այդ կոնկազդրային հոդի դեպքում մի փոքր այլ է, անպայման չի, որ մեր հիվանդներ ունենան ավելորդ քաշ, այստեղ խոսքը քաշի ավելի շատ ազդում է ծնկահոդերի վրա։ Շատ լավ, իսկ որոնք են այն գանգատները, որոնց պարագայում պետք է բուժառուները դիմեն բժշկի, այ արթրոզի գանգատները որոնք են։ Այստեղ շատ կապված է, թե այդ օստեոարթրիտի, այսինքն արթրոզի շրջանակներում որ հոդն է ավելի շատ ախտահարվել, հա, սովորաբար արթրոզը սիրում է ախտահարել ծնկները, կոնկազդրային հոդերը և դաստակների մանր հոդերը, և այդպիսով կանգատները կախված են, թե որ հոդն է պրոցեսի մեջ ներգրավել։ Եթե մենք խոսում ենք ծնկահոդերի ախտահարման մասին, առաջին կանգատները դա իհարկե ցավն է, շարժումների սահմանափակումն է, ու հիվանդները հաճախ նշում են, որ իրենք նստած տեղից դժվար են վեր կենում, աստիճան դժվար են բարձրանում, իջնում, չեն կարողանում կքան նստել, շարժումների սահմանափակումն է, կարող ենք ունենալ քայլվածքի փոփոխություններ, կարող ենք ունենալ այտուցներ և այլն։
Եթե խոսենք կոնկազդրային հոդերի մասին, այստեղ շատ կարևորում եմ նշել, որ հաճախ կոնկազդրային հոդի ախտահարման առաջին նշանը աճուկային շրջանի ցավն է։ Եվ այն դեպքում, երբ որ հիվանդն ասում է աճուկներս ցավում է, մենք առաջինը մտածում ենք հենց կոնկազդրային հոդերի ախտահարման մասին։ Եթե խոսքը գնում է դաստակների մանր հոդերի ախտահարման, մենք այստեղ միշտ պետք է փորձենք տարբերակի ճախտորոշում անցկացնել ռևմատոիդ արթրիտի հետ, որովհետև նրանք կարող են իրեր նման գանգատներով սկսվել։ Տարբերությունները ինչումն է կանում, նախ դաստակների մանր հոդերի արտրոզին շատ բնորոշ են հանգույցիկները, ինստում են բոլոր պրակտիկ բժիշկները տեսել են իրենց կյանքում գոնե մի անգամ, որ առաջանում է մատներին, այսպես ասած, աղերի կուտակում, էլ այդպես են հիվանդները ասում, դա նույն հանգույցիկներն են, որոնք առաջին ախտանիշը կարող են լինել։ Բացի դրանից հիվանդները գանգատվում են ցավերից, այդ կարկամվածության զգացողությունից, բայց ի տարբերություն հոդերի բորբոքային հիվանդության, այդ կարկամվածությունը սովորաբար տևում է մինչև 30 րոպեն։ Դրանից հետո նրանք արդեն անցնում են իրենց առօրյային, այսինքն այդ բռնվածության զգացողությունը շատ ավելի կարճ է, քան արթրիտի դեպքում, որի դեպքում ժամից ավել է տևում։ Շատ լավ։ Իսկ բուժումը ինչպես է կազմակերպվում արթրոզի պարագայում։ Բուժումը, ինչքան որ մենք գիտենք, որ արտրոզը, օրինակ, ներքին օրգանների վրա չի ազդում, ավելի բարվոք, հա, պրոգնոզ ունի, բայց մենք միշտ բուժման հետ կապված խնդիրներ ունենք, որովհետև ներկայումս չկա որևէ դեղորայք, սկախարդական դեղորայք ենք սպասում, որը կարողանա մեզ տալ այնպիսի էֆեկտ, որ մենք ակնկալում ենք։ Ընդհանուր առմամբ արտրոզի բուժման մոտեցումները այսպես մի քանի ուղղությամբ են տարվում։ Առաջինը դրանք ոչ դեղորայքային բուժման մոտեցումներն են, դա դեղորայքային բուժման մոտեցումներն են, և վերջում արդեն ծանր փուլերում մենք կատարում ենք վիրահատություն, տրավմատոլոգներ, այսինքն էնդոպրոտեզավորումներ։ Իսկ ոչ դեղորայքային բուժում ասելով ինչի նկատի ունեք։ Ոչ դեղորայքային բուժման մեջ մտնում են կենսակերպի փոփոխությունները, ֆիզիկական վարժությունները և ֆիզիոթերապևտիկ միջոցառումները։ Ընդ որում ասեմ, որ եթե մենք բուրգ պատկերացնենք բուժման սխեման, հիմքում միշտ ոչ դեղորայքային բուժումն է, այսինքն սա այն հազվադեպ հանդիպող ռևմատոլոգիական խնդիրներից է, որտեղ բուժման գլխավոր մասը ոչ դեղորայքային բուժումն է։ Այստեղ շատ կարևոր է նշել ֆիզիկական ակտիվությունը։ Ընդ որում, ինչպիսի ակտիվություն։ Այ, ես որ հիվանդներին ասում եմ, գիտեք, դուք պետք է ֆիզիկապես ակտիվ լինեք, վարժություններ անեք, իրանք ասում են, բժշկուհի ջան, ես ամբողջ օրը աշխատում եմ, ես մի րոպե չեմ նստում, ես շատ քայլում եմ, ես այգում գործ եմ անում։ Շատ լավ է դա, բայց մենք մատնանշում ենք ուժային վարժությունները, ինչու, որովհետև այ վազքի քայլելու կամ առօրյա գործունեության ժամանակ ամբողջ մկանները չեն աշխատում, իսկ մենք ցուցում ենք այնպիսի վարժություններ, որոնք կարողանում են ամրացնել մկանները և փաստորեն մեր օրգանիզմի, մեր կմախքի ծանրաբեռնվածությունը վերցնում են նաև մկանները իրենց վրա, և այսպիսով աճառը թեթևանում է։ Այնպես որ այստեղ շատ կարևոր է նշել ուժային վարժությունների մասին, և միշտ պետք է հիշել, որ առաջին հերթին պետք է հիվանդին ցավազրկել, սուր վիճակից հանել, որպեսզի նա կարողանա ճիշտ անի վարժությունները, որտեվ եթե հիվանդը գտնվում է սուր փուլում, եթե նա ունի ցավեր, հիվանդությունը կարող է և սրանալ, և կարող է հիվանդը վարժությունները սխալանել, էլ չեմ ասում, որ նա կհիասթափվի ու էլ չի կատարի մեր արած ցուցումները։ Այսպիսի մի հարց, այ ասում եք ոչ դեղորայքային բուժում, ոչ դեղորայքային բուժման պլանավորումը, վարումը կատարում է բժիշկ ռևմատոլոգը, թե այս պարագայում ուղղակի ռևմատոլոգը համագործակցում է մյուս մասնակիցների հետ։ Մենք ցուցում ենք վարժությունների բնույթը և երբ սկսել, դա մենք ենք որոշում, և խնդրում ենք, որ հիվանդները ոչ թե գնան ինչ-որ մարզասրահներ և ինչ-որ ծանր քաշերով գործողություններ անել, այլ սկսել աստիճանաբար։ Իհարկե իդեալական կլինի, որ մենք կոնտակտի մեջ լինենք մարզիչների հետ, և եթե իրենք հարցեր ունենան և այլն, մենք միշտ փորձենք իրար լրացնել, հասկանալ տվյալ հիվանդին ինչ վարժությունների պլան է պետք, բայց դա իհարկե պրակտիկորեն համարյա չի լինում, մենք վստահում ենք մարզիչներին, բայց մեր հիվանդներին ասում ենք, որ անպայման խնդրում եմ ասեք, որ դուք ունեք այսինչ խնդիրը, որպեսզի ձեր մարզիչը տեղյակ լինի ձեր խնդրի մասին, և այդ առաջին ինչ-որ ցավերի դեպքում փորձում ենք դադարեցնել վարժությունները և հասկանալ պատճառը որն է, որ ամեն ինչ ճիշտ լինի։
Իսկ ինչպես կմեկնաբանեք այն գաղափարը, որ արթրոզ ունեցող պացիենտները վերջ-վերջո դիմում են էնդոպրոտեզավորման։ Այսինքն ելքը վիրահատականն է։ Ուրեմն այս առումով մենք ունենք իրարամերժ պատկերացումներ արթրոզի մասին վնասվածքաբան օրտոպեդների հետ։ Նախ հիվանդները շատ հաճախ հարցնում են, որ մենք ունենք արթրոզ, ում դիմենք, ռևմատոլոգի դիմենք, թե տրավմատոլոգի դիմենք, հա։ Եթե այս հարցից սկսեմ պատասխանել, արթրոզը առհասարակ ունի 4 աստիճան։ Առաջին 2 փուլերով կամ 2-3 փուլերով փորձում ենք զբաղվել մենք ռևմատոլոգներով, եւ երբ որ արդեն ծանրանում է խնդիրը, երբ հասնում է վիրահատության, հա, մենք ուղղորդում ենք օրտոպեդների մոտ, որոնք կազմակերպում են վիրահատական միջամտություն։ Այդ կա եվրոպական ասոցիացիա ռևմատոլոգների եւ օրտոպեդ վնասվածքաբանների։ Ռևմատոլոգներն ասում են, եկեք բուժենք, օգտագործենք մեր բոլոր գործիքները, ցավազրկենք, հակաբորբոքային թերապիա նշանակենք, վարժություններ եւ փորձենք կանգնեցնել խնդիրը այսինչ փուլում։ Իսկ վնասվածքաբանները ասում են, որ գիտեք ինչ, ամեն ինչ իզուր է կանոն, վաղ թե ուշ ցավազրկեք հիվանդին, վաղ թե ուշ այդ հիվանդը պետք է դիմի էնդոպրոտեզավորման։ Բայց իհարկե ես որպես ռևմատոլոգ կողմ եմ այն գաղափարին, որ ոչ բոլոր հիվանդներն են գնում են էնդոպրոտեզավորման, եւ եթե այդ հիվանդը տվյալ խոտով կարողանում է իր առօրյայով զբաղվել, ինչքան կարելի այդ շրջանը միջև պրոտեզավորման պետք է երկարացնել։ Շատ լավ, եւ վերջին հարցը, ի՞նչ քայլեր ձեռնարկել, որպեսզի կանխենք արթրոզի հնարավոր առաջացումը։ Այնպես նշեցի ես, մենք հիմա վստահորեն կարող ենք ասել, որ այո, մենք կարող ենք կանխարգելել եւ մեր կյանքի հետագա փուլերում չառնչվենք դրա հետ։ Պարզապես կա մի շատ պարզ օրենք, որը ես սիրում եմ պացիենտներին ասել, իհարկե միշտ չի, որ գալիս են կանխարգելման փուլում, շատ հեշտ է կանխարգելել արթրոզը, եթե մենք դրա մասին մտածում ենք վաղ տարիքում, երիտասարդ տարիքում, որովհետև հիվանդների մեծ մասը այդ նաև մենք, չէ՞։ Ասում ենք, դե լավ, հլը ապրենք, տեսնենք ինչ կլինի, հլը հասնենք այդ տարիքին, բայց իրականում ժամանակը շատ արագ թրչում է, եւ պետք է մտածել մեր առողջության մասին, որովհետև ցավոք սրտի երբ սկսում է արթրոզ ախտահարել աճառը, հոտերը, արդեն պրոցեսը կանգնեցնել շատ ավելի դժվար է։ Առաջին հերթին խորհուրդ եմ տալիս զբաղվել ֆիզիկական ակտիվությամբ, որովհետև մեր կյանքը հիմա, մեր ժամանակը շատ կրճատվել է, մենք ընկնում ենք մեր աշխատանքով եւ մոռանում ենք, սակայն ես ինքս աշխում իմ օրինակով, իմ հիվանդներին ասում եմ, որ ես գտնում եմ ժամանակ սպորտով զբաղվելու, ուրեմն դուք էլ կարող եք քաշ չհավաքել եւ ամենակարևորը սնվել առողջ, բալանսավորված, որովհետև մեր կմախքների համար ինչպես ավելորդ քաշը լավ չէ, այնպես էլ քաշի կորուստը։ Այնպես որ մենք պետք է առողջ ապրենք։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ, ձեզ նույնպես շնորհակալ եմ հրավերի համար։ Նախագծի գործընկեր Ամիդենտ ստոմատոլոգիական եւ էսթետիկ կլինիկա։Թերապևտիկ, օրթոպեդիկ, մանկական եւ վիրաբուժական ստոմատոլոգիա, իմպլանտոլոգիա, էսթետիկ ներարկումային միջամտություն, Ամիդենտ ստոմատոլոգիական եւ էսթետիկ կլինիկա։ Շատ հաճախ լավագույն դեղամիջոցը դեղամիջոցից խուսափելն է։ Հիպոկրատ, եթերում պրոմեթ հաղորդաշարներ, ցտեսություն։